Քաղաքական դատարան այս միջնորդությանը ես չէի կարող չանդրադառնալ, քանի որ վստահ եմ, որ այս միջնորդության շահառու եմ ես եւ այդ միջնորդությունը ինձ էր վերաբերվում մասամբ։ Նայեք խնդիրը որն է, առաջի օրից ասել ենք, մենք արժանապատիվ նամուս թասիբ ունեցող մարդիկ ենք, ես այդտեղ ոչ թե եկել ենք մեր մեղադրողների հետ կռիվանենք, հարգարժան դատարան ձեր հետ կռիվանենք, Քավլիցի այդպիսի մտադրություն չունենք եւ պատշաճ վարքագիծ գիտենք դրսեւորել, այնինչ որ այս դալիճում տեղի ունեցել, եղել է մեր արժանապատվությունը պայլում ենք թազիվը պայլու համար։ Նայեք, իմ գործընկերը ազգային ժողովում հարց է տալիս քննչական կոմիտեի նախագահին, այս մեր գործի հետ կապված քննչական կոմիտեի նախագահան իրան թույլ է տալիս, ասում եմ, ես ունեմ անձամբ Բագրատ Սրբազանի ձեռքով գրված ահաբեկչական սխեմա։ Հիմա ես ասում եմ, ինքը սուտ է ասել։ Հիմա որ սուտ է ասել, չասենք սուտ է ասել։ Հիմա սուսկան կասեն, անջատեք միկրոֆոնը գործի։ Իհարկե գործի հետ կապ չունի, քննչական կոմիտեի սուտ խոսալը գործի հետ կապ չունի, բայց մարդը սուտ է խոսած, հիմա եթե ուզում եք հարգարժան մեղադրողներ, ստեղ այդպիսի բաներ չլինի, մենք այս միջնորդություն արեք գրեք քննչականի կոմիտեին, ասեք ամբաղ զամբաղ մի խոսացեք հմեկում, մի խոսացեք ազգային ժողովում, անկեղծ եմ ասում, մենք խնդիր չունենք, մեր խնդիրն է մեզ պաշտպանելն է։ Հիմա դուք մեզ ասում եք ահաբեկիչ, պատկերացնում եք իմ աղջիկները գնում են դպրոց եւ ընդ մեկը կարասի այս են ահաբեկիչի աղջիկ, դուք պատկերացնում եք սրանից վատ մեղադրանք կա կամ վիրավորանք կա, հիմա դրանից հետո ասում եք հələ մենք վաբշե չխոսակել։ Ուրեմն մենք խոսալու ենք ու պահելու ենք մեր արժանապատվությունը։ Մենք չունենք անձնական ձեր հետ խնդիր, ձեր ընտանիքների հետ խնդիր։ Մենք պահում ենք մեր արժանապատվությունը, ինչպես պահենք ամբողջ մեր կյանքում։ Հիմա մի փորձեք, մի հատ միջնորդություն անեք, բայց ես շատ ուրախ եմ հարգելի գործընկերների հետ միջնորդության համար, որ մեր պայքարը տեղին է, որ մի հատ միջնորդություն են արել։ Շնորհակալություն։